Սահակյանի մասնակցությամբ հրապարակվեց նման երևույթ բարեգործության ֆոնդի ներքո այդպես միջոցառում էր իրականացվել ու դա դրսևորվեց որպես կոռուպցիա։ Նախ եթե ունեք որևէ նոր մանրամասներ գործի հետ կապված ներկայացնեք եւ բացի դա այլ տեխնոլոգիաների կողմից նման դրսևորումներ գրանցվել է։ Ուրեմն, տեսեք, դեպքը, որի մասին դուք նշում եք, պարոն Պետրոսյանը իրականում արդեն հղում կատարած այդ դեպքին, եթե չենք սխալվում, դա տեղի ունեցել Դողս գյուղական բնակավայրում, Խոյ համայնքի ներկա ղեկավարի պաշտոնակատար եւ քաղաքացիական պայմանագիր կուսակցության ցուցակում ներգրաված տեխնացու պարոն Յալոյանը կազմակերպել է մեծ ճաշկերույթ եւ նվերների հանձնում դրա հետ կապված նախ հաղորդում է եղել հանցագործության մասին եւ բացի դրանից որքան մենք տեղյակ ենք քրեական գործահարուցված, սակայն քննչական կոմիտեից որևէ նորություն չկա, հիմա քանի որ մենք կենտրոնացած ենք ինչ-որ չափով հենց քվեարկության վրա, չենք էլ հասցնում դրանով զբաղվենք, բայց բնականաբար պետք է հետամուտ լինել, որովհետեւ մեր եւ ընտրական օրենսդրությունը եւ քրեական օրենսդրությունը արգելում են այն գործողությունները, որոնք կարող են դիտարկվել որպես ընտրակաշառք։ Եվ բարեգործությունը, որը տեղի ունենում ընտրությունների հայտարարելուց հետո տեխնացուների վստահված անձանց կողմից, դիտարկվում է որպես ընտրակաշառք։ Ես հիշեցնեմ, որ Գյումրի ընտրությունների ժամանակ, եթե դուք հիշում եք, Մարտուն Գրիգորյանի ընտանիքի անդամները ձերբակալվեցին հենց նույն կարգի մեղադրանքով, որ իրանք խիճ էին փռել, թե ասֆալտ էին արել, դիտարկվել էր որպես ընտրակաշառք։ Ստեղ էլ արդեն քրեական գործը հարուցված է, ամեն դեպս փաստենք, որ քրեական գործը հարուցված է, բայց սպասենք դրա արդյունքներին, բայց բոլոր դեպքերում պետք է հետամուտ լինել, որպեսզի օրենքը հավասար կիրառվի բոլորի նկատմամբ։ Եթե իսկ սա ակնհայտ էր իմիջիալից, որ դա կարելի է հենց այդպես դիտարկել, որովհետև անողը հենց ընտրական ցուցակի ավականու տեխնացու է, ուստի բնականաբար նրա վրա տարածվում է բարեգործության արգելքը ընտրական շրջանում։ Մյուս դեպքը արդեն էլի պարոն Պետրոսյանը ասեց, որ քաղաքացիական պայմանագրի անդամ եւ ընտրական հանձնաժողովի նախագահ իր տանից իրականացնում էր բարեգործություն, դա եւս ոնց որ արձանագրվել էր լրագրողների կողմից, այստեղ եւս քրեական գործ կա հարուցված, խափանման միջոց է կիրառված տնային կալանքի տեսքով, այսինքն մենք ունենք առնվազն 2 քրեական գործ այստեղ, որոնք ինչպես արդեն ասացի, պետք է դրանց հանգուցալուծման հետամուտնել, այլ տեխնացուների հետ կապված առնվազն քրեական գործերի մասին մենք չենք լսել եւ հուսով ենք, որ մինչեւ ընտրությունները ոչ մի այդպիսի քվեարկության օրը այդպիսի բան այլևս տեղի չունենա։ Եվ շատ կարեւոր է մինչեւ ձեզ ասեմ, նաեւ այդ քրեական գործերը օգտակար են այն իմաստով, որ մեր քաղաքական ուժերը սկսեն այնուամենայնիվ գիտակցել, որ բարեգործությունը չպետք է օգտագործվի որպես ընտրակաշառք։ Բարեգործությունը պետք է արվի որպես բարեգործություն, իսկապես բարի գործելու կանխատրամադրվածությամբ, ոչ թե մարդկանց ձայնը, մեղմ ասած, նյութական բարիքի դիմաց առնելու, որը ըստ էության չարիք է, ոչ թե բարեգործություն։